Ողջույն սիրելիներս, ողջույն իմ հրաշքներ։ Ուրեմն, բացվում եմ նոր վլոգ, մեկնարկում եմ նոր վլոգ եւ առաջին հերթին ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ նոր գնումները։ Ուրեմն, տեսեք, երեք գնացել էի մամայինցս մոտ, երիցան դե սուպերմարկետը այնտեղ է։ Ուրեմն, կողքը դեղատուն կա, դեղատանը 60% զեղչ էր, նման պարագաների վրա, դեմքի, ուրեմն, կրեմներ, տարբեր տեսակ, դիմակներ, նույնիսկ տղամարդկանց դեմքի խնամք կար, բավական հետաքրքիր էին և շատ մեծ զեղչ էր, 60% վրան զեղչ կար։ Ես ընտրեցի շվեցարական այս ուրեմն սկրաբը, որը փափուկ մաքրող սկրաբ է, ահա, դա հեսա, ինքը վրան գրված է, մյախկի կրեմ սկրաբ, դա դիլիկատնվա աչիշենյը, բազվը ուխոտ, ինքը ալպյան լերների հալվող ջրերից է պատրաստված, չգիտեմ, եթե շվեցարյանը կարող եմ ասել, որ պիպետկայով մի երկու կաթի լցրել է մեջը։ Հա, մի խոսքով սիրելիներս, դեռ չեմ փորձել անկեղծ ասած, գիտեք, որ չեմ սիրում դեմքիս վրա շատ այդպես խնամքներ, չգիտեմ ինչեր, իմ խնամքը սառը ջուրն է, ես լվացվում եմ միայն սառը ջրով առանց օճառ, և այս տարիքում փառքաստո տեսնում եք, չունեմ ոչ կնճիր, ոչ նշաններ, ոչ մի բան չունեմ փառքաստո, և կարիքն էլ չունեմ նման բաների, բայց սկրապ ուզում էի ունենալ, որովհետև ունեմ դեմքի վրա թեփի խնդիր, այ միայն դա է, որ ես ունեմ, և որոշեցի այս սկրապը ձեռք բերել, քույրիկիս նվիրել էի այս բրենդից, Սվիսից, ինքը գոհ էր մնացել, մտածեցի ես էլ վերցնեմ, փորձեմ, դեռ չեմ փորձել, անպայման ձեզ հետ կկիսվեմ, հետո, տեսեք, մաքրել եմ իմ մանիկյուրը, բայց ոչ ամբողջությամբ, ինչպես ասում են, չեմ մաքրել, քերել եմ, ինչքան լավ պոկվում էր, հավես, հիշում եք փոքր ժամանակ ձեռքներիս ՊՎԱ էմուլսիա էինք սում, հետո մի քիչ մնում էր, չորանում էր, պոկում էինք, սպաղմունք էինք մեզ ստեղծում, մի խոսքով, այսպես այսօր էլ ես եմ այսպես քերել, բայց դեռ չեմ մաքրել, բայց մաքրելու եմ, ուրեմն երեք մտա, ասեմ, Կոմիտասի պողոտայի վրա չհասած երիցաններ, չանցած խաչմերուկը, կա մեծ խանութ մանիկյուրների, այսպիսի հա եղունգի լաքեր, շամպուններ եւ այլն եւ այլն, դե քանի որ ես չեմ գնում սալոն, իմ մատնահարդարը երկրում չէ, իսկ ես միայն իրեն էի վստահում, որովհետեւ բոլոր բազային աշխատանքների ինք կատարում էր և ամրացնում էր, ամեն բան անում էր և այդ ամբողջ աշխատանքի դիմաց 5000 դրամ էր վերցնում, իսկ հիմա ոչ ինչ չեն անում, միայն բազա, կուտիկուլներ, հա, մանիկյուր և վերջում տոպը կսում են, գնա մի շապատից մաքրվի, նորից կգաս, դրա համար էլ ես չեմ վստահում, անկեղծ ասած մոտ տեղերում այդպես չունեմ, և մտա այդտեղ խնդրեցի ինձ օգնել, այսպիսի ինձ մանիկյուր առաջարկեցին, եղունգի լակ, ասեց լեհականն է, շատ լավն է, և ուրեմն այսպիսի տոպ, ասաց, որ շատ լավն է, սալոնի էֆեկտ է տալու, հա, այդ շիլակի էֆեկտ կտա, գող կմնակ, հիմա եղունգներս կմաքրեմ, կկսեմ, անպայման ձեզ հետ կկիսվեմ, շատ մաչելի էին, 600 դրամ և 1100 դրամ, բավական մաչելի էին, ես ցանկանում էի պատվիրել, ուրեմն, համ խոսեմ, համ բացեմ, ուրեմ ինչ են ասում, հավաքածու էի ուզում պատվիրել, Վայլդբերիսից, բայց վստահ չեմ, որ կգա տեղ կհասնի, տեսել եմ eBay-ում, գուցե eBay-ից ավելի լավ հասնի, չգիտեմ, չեմ կարող ասել, այս դեպքերի հետ կապված Ռուսաստանից, ինչպես Մոսկվայից, ինչպես կգա տեղ կհասնի, չեմ կարող ասել, այս տոպն եմ ուզում հանել ձեզ ցույց տալ, ահա, ինքը այսպիսի տոպ է, այսպես սիրելիներս, հիմա, այնտեղ լոբի եմ եփում, հիմա տանեմ ձեզ ցույց տամ, ու կասեմ այսօր ինչ եմ անելու, ու այստեղ խաշվում է իմ լոբին, ինչ էլ տոք է, այսպես տապակ,
լայն լոբիներն են։ Ես տափակն եմ սիրում, ամուսինը սիրում է Պարտիզան, այն գծերով, կապույտ գծերով։ Ես այդքան շատ լոբիասեր չեմ, ասեմ, շատ այսպես չեմ սիրում, բայց տարվա մեջ մի անգամ կամ երկու անգամ կարելի է ուտել, բերել էր լավաստիկը պատրաստեմ, բորշ եմ եփելու, սրա ընթացքը ձեզ ցույց կտամ, թե ձվով եմ անելու, ոնց որ դուք բոլորը, բայց կնկարեմ, ահա, բորշ եմ եփելու, բորշն էլ ձեզ հետ կկիսվեմ, վաղը մերոնք են գալու, միասին ճաշակելու ենք իմ բորշը։ Առայժմ այսքանը սիրելիներս, ծաղիկներս էլ ձեզ ցույց տամ, առանց սրա չի լինի, չէ։ Հա, ուրեմն ասեմ, որ իմ մանգոն չկպավ, սիրելիներս, ես էի մեղը մեղավոր, մի օր քարքրվեցի, ասեցի, տեսնեմ, ու ես ինչքան մեր տանը բան կա, ջրի տարաներ ունենք, գնում եմ ոտքերիս տակ, պիտի թափվի, ահա, ուրեմն մի օր փորփրեցի սա, ասեցի, տեսնեմ, կպել է, թե չէ, արմատը պոկվեց, այդ կանաչեն ցողունը, որ տվել էր, տեսակ, դա էլ թարամեց, և այլևս չկա, ոչինչ, նորը կգնեմ, պատրվակ է, նոր մանգո, նոր կորիզ, ինքը շատ արագ է լինում, այսպես սիրելիները, սա այսպես, սա իմ ավոկադոն է, սա էլ մյուս իմ ավոկադոն է, տեսեք շուր է գալիս, գիտեք ինչու է շուր գալիս, գաղտնիկը գտել եմ, այստեղ ինքը պետք է բացտեղ չունենա, ծառը այստեղ պետք է բացտեղ չունենա, ես հենց իրեն ծածկում եմ, ինքը շատ լավ ուղղվում է, հենց չեմ ծածկում, ինքը նորից թեքվում է, այսպես, բուջուրիկ, բուջուրիկ, իմ սիրունիկ ճառս, այսպես սիրելիներս, առայժմ այսքանը, մանիկյուրը անելուց հետո անպայման կմիանամ ձեզ։ Սիրելիներս, սա էլ իմ մատնահարդարումը, որն ինքս եմ արել, ահա, ճիշտ է, մի քիչ լավ չեմ ես ինքս քսել, հա, այդպես ակուրատնի չեմ արել, բայց վատ չի, լավ է, վատ չի, կգնամ նորից նոր գույներ կգնեմ, հետաքրքիր գույներ են տեղ ունեին, անպայման կգնեմ, ահա, սա էլ էսպես, սիրելիներս, արդեն լոբին տապակում եմ, քաշեցի, վերջացրեցի, ավելացրել եմ ընդամենը աղ, այստեղ ունենք կարմիր բուլղարական պղպեղ և երկու կտոր ծիծակ, կծու, հետո ավելացնելու եմ ձուն կանաչիով, սովորաբար ավելացնում եմ սամիտ կամ համեմ, այս անգամ չունեմ ոչ նա, ունեի ընդամենը մաղադանոս և դա էլ կավելացնեմ, այստեղ միսն է արդեն խաշվել, այստեղ ունեմ հավը քարիով, վահանի համար, էրիկին պիցա եմ պատրաստել, մնում է պատրաստեմ բորշը վաղվա համար և վերջացնեմ, որովհետև վաղը բժիշկը կանչել է, ես ու եղբայրս պետք է գնանք, ցուցումը վերցնենք, էպիկրիզը մամայի ու գանք, այնպես որ չեմ հասցնի արդեն գամ, որ տանից դուրս եմ գալիս, հետո հոգնում եմ, դրա համար էլ հավանաբար այսօր կպատրաստեմ, եթե ոչ վաղը առավոտ շուտ, ահա, այսպես սիրելիներս, հիմա ձուն կավելացնեմ ու կմիանամ ձեզ, ահա, սիրելիներս, ավելացրեցի ձուն, հիմա տակը կիչեցնեմ, գազը մի քիչ կթուլացնեմ և ընդամենը կփակեմ կափարիչով, ձուն երբ որ պատրաստ եղավ, վերջ, կարող է բանջատել, այսքանը հիմա ամբողջությամբ պատրաստ լինի, վերջնականը կկիսվեմ և կանջատեմ, վերջ, սիրելիներս, մեր կանաչ լոբին պատրաստ է, ահա, մի քիչ խառնեցի, մի փոքր, որպեսի պղպեղները ևս մի փոքր տապակվեն, պղպեղները ես եմ ուտելու, Վահանը չի սիրում, մեր տանը ոչ ոք պղպեղ չի սիրում, ոչ խորոված վիճակում, ոչ մի ձև, միայն ես եմ շատ սիրում և լավ ուտում եմ, լավ ուտում եմ, ուզմի ասեի հաճախ եմ ուտում, այսպես սիրելիներս, դե լավ, ձեզ տեղ ասեմ առայժմ, հետո բորշը անպայման պատրաստելու, ձեզ հետ կկիսվեմ, սիրում եմ բոլորիկ, մնացեք լույսերով, ծաղիկներով և մեծ սիրով։
Սիրելիներս, նորից միացա ձեզ, մեզ մոտ շատ ուշ ժամ է արդեն, 11-ն է լինում, գործս թեթևացրեցի, մինչև Վահանին կերակրեցի, Էրիկին կերակրեցի, հավաքեցի, մաքրեցի, որոշեցի վաղ առավոտյան եփել բորշը և նախապես արդեն կտրատել եմ գազարը բազուկը, այստեղ նաև կաղամբն է, վաղ ինձ կմնա միայն կարտոֆիլը և սոխը, վերջ, սոխը այժմին չի ուզում անկեղծ ասած, դրա համար էլ այսպես պատրաստեցի, ասի մինչև վաղը ավելի ինձ թվում է գործս առավոտյան կհեշտանա, և մեր մոտ բացվել է MG խանութը, որ միասին գնացինք փակեր, տեսեք Վահանը ինչ է բերել, մոժոժ, չեք պատկերացնի, թե ես ինչքան եմ սիրում, մոժոժ ժողովուրդ ջան, վերջին անգամ երևի, չէ, երեք կերել եմ, երեք կերա, ասեցի գնել է երեք, բայց չկիսվեցի ձեզ, հետ անկեղծ ասած, ասի երևի շխեղ ժողովուրդս արդեն ձանձրացել է, նույն բաներից անընդհատ, նույն նկարել, հա, բայց այսօր որ գնաց, քանի որ մերոն գալու են վաղը, հա, որոշեցի, որ ունենամ տանը, շատ լավն է, շատ համեղ է, վերջին անգամ կերել եմ 4-րդ դասարանում հորաքրոջս տանը, մոժոժ եմ կերել, իհարկե տնական պատրաստածը ուրիշ էր, և ուրեմն սուրճ է բերել, ձերքերս գազարոտ են, նոր եմ վերջացրել, հա, իդեպ մանիկյուրս այսպես ստացվեց, շատ գեղեցիկ է ստացվել, իհարկե ես ձերքերիս գազարաբազուկային այս գունագեղության հետ, էսթետիկ չի երևում, կլվանամ անպայման ցույց կտամ, և այսպիսի սուրճ եմ բերել, ինչ է կոչվում, արաբիկա գոլդ, կփորձեմ կասեմ, լավն է թե ոչ, սովորաբար գիտեք, չիբոյնն եմ, վերջում չէ, չիբոն չի, մոռացա անունը, մի խոսքով, դուք գիտեք, ինձնից լավ գիտեք, ես մոռացա, այսպես անուշներս, այստեղ արագ-արագ հավաքեմ, լվանամ ու գնամ պարկելու, սիրում եմ բոլորիդ, բարի ու խաղաղ գիշեր, սահմաններին, զինվորներին, Աստծո հովանիներ քո լինեն, պահպանված լինեն Աստծո կողմից, մեզ էլ բարի լույս, բարի գիշեր թող լինի, սիրելներս աշխարի, որ ծայրում էլ, որ լինեք, մինչ վաղը։ Սիրելիներս բարի լույս, մեր մոտ ժամը 10-ն է, բորշի պատրաստման գործընթացը սկսված է, հիմա արագ-արական եմ սոխարած կամ սոխերած, որն է ավելի ճիշտ, որն է ձեզ ավելի լավ հնչում, այն ու հետև կավելացնեմ գազարը և բազուկը և հետո լեչոն, հիմա թող սա լինի, նորից կմիանամ, ահա սիրելիներս, սոխը արդեն տապակվեց, ավելացրեցի գազարն ու բազուկը, ինչու եմ տապակում, նախ ինքը արագ է եփվում, իսկ տապակելուց, համենայն դեպս ինձ մոտ միշտ այդպես է ստացվել, բազուկը տապակելուց շատ լավ կարմիր գույն է հաղորդում բորշին, դրա համար էլ միշտ տապակում եմ, այստեղ արդեն եռաց միսը, հիմա սա էլ մի քիչ կթուլանա, շատ քիչ, և ուրեմն կավելացնեմ արդեն լեչոն, իսկ կաղամբը ես ավելացնում եմ անջատելուց, մոտավորապես 20 րոպե առաջ, որովհետև մերոնք շատ փափուկ կաղամբ չեն սիրում, սիրում են, որ կաղամբը մի քիչ խրթխրթան է լինում բորշի մեջ, դրա համար էլ ես նախապես չեմ լցնում կաղամբը սիրելիներս, ահա, վերջ, հիմա սա էլ թող մի քիչ թուլանա, մնացած ընթացքը նորից կմիանամ, սիրելիներս, սա էլ մի քիչ թուլացավ, չենք տապակում, պարզապես, որ մի փոքր, սա իմ տարբերակն է, ես գիտեմ, որ բոլորդ էլ ինձ նման եք պատրաստում, ես գյուտ չեմ անում, և լոբին, և սա, բոլորդ էլ նույն ձևով եք անում, պարզապես, ծանկացար իսվել ձեզ էլ, էստեղ ավելացնում եմ լեչո, առնեմ, այն ու հետև ջուր, այսքն ջուր որն է, մսի արգանակը,
Սխալ ասեցի, ջուր չէ։ Հա, ես ասեմ, որ ճաշիկները, սուպիկները, այսպիսի ուտեստները պատրաստում եմ բացառապես կարաքով, որովհետև մերոնք ձեթի հետ խնդիր ունեն սուպերի մեջ, իրենց մոտ այրոցք է սկսվում, դրա համար էլ ես չեմ անում ձեթ, ավելացնում եմ միմիայն կարակ, այս անգամ էլի այս ֆին կարակն եմ օգտագործում, բավական լավն է։ Այսպես սիրելիներս, հիմա ես անջատեմ մի պահ, արգանակը ավելացնեմ, հետո միանամ ձեզ։ Սիրելիներս, մոռացել եմ ամենակարևորը, ես էստեղ ավելացնում եմ նաև աղացած պղպեղի մածուկը։ Մածուկը չի ինքը, պարզապես աղացած եփված պղպեղն է։ Հիմա մի ոպե։ Գոնե մեկ ճաշի գտալ, անպայման ավելացնում եմ, ինքը շատ մի քիչ ավել կանեմ, որտեղ ինքը շատ լավ համ է տալիս, նաև շատ լավ գույն է հաղորդում։ Այսպես, վերջ, հիմա անջատեմ, տեսեք արդեն գույնը կա, արդեն գույնը ապահովված է ինձ մոտ, հիմա կլցնեմ արգանակը, նոր գլուխ կգովեմ, սպասեք ժողովուրդ ջան, տատիկս ասում էր մի հատ առուն թռի, նոր ասա հոպ, թռնեմ նոր ասեմ հոպ։ Ավելացրեցի միսը և կարտոֆիլը, որպիսի արգանակը լցնելուց հետո չավելացնեմ և այս կողմ այն կողմ ջուրը չցայտի։ Ահա սիրելիներս, ավելացրեցի արգանակը, տեսեք, այստեղ տակը ինքը արդեն ունի կարմիր իր գույնը, իհարկե ուրիշ ժամանակ շատ ավելի կարմիր է լինում գույնը, այս անգամ կարծես թե բազուկը այդքան էլ կարմիր չէր, չնայած բավական լավ բազուկ էի ընտրել, բայց մեջը սպիտակ էլ կար, կարմիր ու սպիտակ, հա, այսպես թաղան չէ, ոնց որ շերտերով լիներ, ահա, մի խոսքով, սա էլ էսպես, սիրելիներս, հիմա, սա կեփվի և անջատելուց 20 րոպե առաջ կավելացնեմ արդեն կտրատած կաղամբը և վերջում աղադանոս, այսքանը, երբ ամբողջությամբ պատրաստ լինի, ձեզ հետ կկիսվեմ, առայժմ։ Վերջ, սիրելիներս, ես ավելացրեցի կաղամբը, հիմա այստեղ կավելացնեմ նաև մաղադանոս կտրատած, և մեր բորշը պատրաստ է, ստեղ լավ չեն կտրատվել, մերոնք չեն ուտի, եթե տեսնեն այս երկար, այս ենց երկար, այսպես սիրելիներս, վերջ, հիմա այս կանաչիոտ ձերքերով մի հատ կխառնեմ, չեք, թալով, այսպես, վերջ, ստացվեց համեղ լավ բուրջ, համեցեք միասին ճաշակենք սիրելիներս, հիմա մի քիչ կեփվի, մի փոքր կաղամբը կթուլանա, հետո կանջատեմ, կփակեմ կափարիչով, և վերջ, արդեն այդ ընթացքում ինքը կաղամբը էլի կթուլանա, դե մերոնք չեն սիրում շատ այսպես փափուկ կաղամբ, ես էլ չեմ անում, նախապես չեմ ավելացնում, վերջ սիրելիներս, սա էլ իմ պատմական բորշը, ձեզ էլ մաղթում եմ, լավ ու բարի օր, արևոտ, աստովլի, թեկուզ դրսում հիմա անձրև է, բայց թող արևը ձեր հոգուց, ձեր կյանքից չպակասի սիրելիներս, միշտ լինեք ջերմ, տակ, սիրալիր, սիրովլի և աստովլի, սիրում եմ բոլորիդ, կհանդիպենք քիչ ավելի ուշ։ Վերջ, վերջ սիրելիներս, սա էլ մեր բորշը իր վերջնական տեսքով, ահա, սա էլ էսպես ձեզ էլ բարի ախորժակ, մեզ էլ բարի ախորժակ։ Օր սիրելիներս, մեզ մոտ արդեն օր է փոխվել ու երեք իմ հյուրերը եկան, հյուրերը որն է, ծնողներս են, եղբայրս, մեծ հորաքույրս եկավ թոռնու հետ, վայելեցինք մեր բորշը, շատ համեղ բորշ էր եղել ասեմ, և այսօր ինչպես ասում են մի քիչ մնացել է բորշից, ոչ մեկ չի ուտելու բացի ինձանից, Վահանը որոշեց պատվեր անելու, եղանակն էլ անձրևոտ, մի տեսակ խառը եղանակ է անդուր, հա, որոշեցինք, որ եսպես,
Պատվիրել ենք դե գուստոից պիցա, սա կոչվում է ասորտի, առաջին անգամ եմ փորձելու իրենց պիցայից, ոչ մի անգամ չեմ փորձել, բավական լավն է, տեսքնել, հոտնել, էստեղ մշտապես ունենք լահմաճու, բավական մեծ լահմաճու է, տեսեք չափը, տեսեք առատությունը, միս, մի խոսքով սա էսպես, չի կարող դες այդ չկիսվել, էստեղ տալիս են իրենք կետչուպներ, եւ ահա այսպիսի ուրեմն անձեռոցիկների մեծ տրցակ կարելի ասել, ինձ այդպես կարելի ասել այս դեպքում, բայց այնքան շատ է, որ իսկապես ոնց որ տրցակ լինի կապուց, եթե տրցակ բառը ձեզ օտար է կամ չեք օտար չեք լսել, եւ ուրեմն էստեղ ունենք նաեւ շաուրմա Էրիկի եւ Վահանի համար, ես կուտեմ մի հատ պիցա, մի կտոր եւ մի հատ լահմաճու եւ վերջ, ահա այսօր էլ այսպես, գիտեմ որ չեմ երևացել կադրում, քիչ հետո հիմա կերակրեմ ընտանիքիս ու կպտտեմ իմ կողմ սիրելիներս, առայժմ տեսեք ժողովուրդ ջան, օդապարուկներ են, օդապարիկ, հա, օդապարիկ, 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 Վահան, օդապարուկ, հա, օդապարուկը զմեյկան, չի, հիմա միացրել եմ, ուջի գիտեմ, հայրեն տարբերակը մոռացել եմ, օդապարիկը, օդապարիկ ասա, օդապարուկը օձերն են, այո, օդապարիկ, ճիշտ եմ ես ասում, բայ, ես չեմ սխալվում, տեսեք ինչքան շատ են, փորձեմ մոտեցնել, իմ սիրուն քաղաք, ինչ լավն են, ոնց կուզենա ես էլ մեջը լինեի, վերևից բայել էի, ափսոս արև չկա, ափսոս, արդեն զգացվում է աշնան շունչը, արդեն զգացվում է ձմեռը, մոտալու ձմեռն է զգացվում սիրելիներս, ցրտել է եղանակները, ահա գեղեցիկ են, չէ, հիմա շրջեմ իմ կողմ, վերջապես ողջույն բոլորին, ողջույն սիրելիներս, ուրեմն նայում է իմ նոր պատրաստած տեսանյութը, և տեսա, որ ես չկամ կադրում, բոլորովին չկամ, անվերջ բորշն է, ճաշային ու էսպես ինչ-որ մթնոլորտ է տիրում, և որոշեցի, որ ոչ, պետք է Երևան, ինչպես եք սիրելիներս, ես լավ եմ, տեսակ ինչքան գեղեցիկ տեսարան կար մեր պատշգամբից, օդապարիկներն էին, շատ գեղեցիկ էին, ամեն տարի, կարծեմ անցյալ տարի էլ այսօրը օդ էին բարձրացել, ինչ օր է այսօր, գուցե օդապարիկների միջազգային օրն է, տեղյակ չեմ, մի խոսքով, ինչ արեցի, այսօր ուզում էի տանից դուրս գալ, շատ-շատ էի ուզում տանից դուրս գալ, որովհետև տանը ձանձրանում եմ, թե երեք տանը մերոնք էին եկել, արդեն ասացի, լավ ժամանակ անցկացրեցինք, լավ հիշեցինք, ծիծաղեցինք, շատ լավ օր ենք երեք անցկացրել, ու այսօր ուզում էի գնալ տան համար որևէ մի բան գնել, ասեմ, ի՞նչն է հանում կնոջը ստրեսից, միանշանակ առևտուրը սիրելիներս, ես էլ հետ չեմ մնում մյուս կանանցից, և ստրես եմ տանում, եթե ես չեմ գնում խանութ, թեկուզ մի փոքրիկ մի բան գնելու, Վահանը հիմա երևի ժպտում է, մակասի չես աշխատում դրանից, այև որ կաշխատեիր, ցանկություն չէիր ունենաքո գումարը ծախսելու, չեք ունենայ, ես աշխատել եմ Մոսկվայում, եմ շատ առատաձեռն եմ ծախսել, ասեմ, ինչևից է, ուզում էի գնալ և տան համար որևէ իր գնել, ի նկատի ունեմ նկար, որևէ նկար եմ ցանկանում, կամ մեր սենյակում, կամ Էրիկի, կամ հյուրասենյակում, կամ հենց նախասրահում, կտեսնեի նկարը և ըստ դրա կորոշեի, թե որ սենյակի համար եմ ուզում նկար, որպիսի մի փոքրիկ գույն տամ տանը,
անընդհատ, հա, այսպես եւ սպիտակը եւ նույն գույները անընդհատ միապաղաղություն են հաղորդում, դրա համար էլ անկեղծ հոգնում եմ, բայց այնպիսի տեղ է գտնվում դոմուսը, որ ոչ ոտքով կգնաս, հա, ոչ տաքսիով, այս մի փոքրիկ ճանապարհի համար, նու շատ փոքրիկ չի, ոտքով քայլելու համար, եթե ինքը լինի հարթ ճանապարհ, ես հեշտությամբ կքայլեմ, բայց շատ են այս վայրի վերները, բարձրուցածր, քարքարոտ, շատ հոգնում ա ոտքերս, դրա համար էլ տաքսիով էլ այս մի տեղի համար, հա, տաքսիի համար շատ կարճ ճանապարհ է, երևի 1-2 րոպե ընդամենը, ինքնաթիռի թիվ են ուզում, տոմսի գին են ուզում, դրա համար էլ ես արդեն զգում եմ մեքենայի կարիք, պապաս իր ողջ կյանքում ունեցել է մեքենա, մենք միշտ շրջագայել ենք մեքենայով, նախկին սովետական երկրներով, միշտ մեքենայով ենք ման եկել, թեկուզ քաղաքում, երեկոյան ժամերին պապաս միշտ մեզ տանում էր հրապարակ, շատ երգող շատրվանների, այն ժամանակ չկար այս երաժշտությունները, երգում էր Օֆելիա Համբարձումյանը, Վալյա Սամվելյանը, Ֆլորա Մարտիրոսյանը, այս մեր երգչուհիներին էլի կային, մոռացել եմ անունները, բայց իրենց պատկերը այսպես դեմքիս, Ռիմա Սարիբեկյանը, որ հիշեցի, մի խոսքով, գնում էինք, լավ պտտվում էինք քաղաքում, այդ լույսերը վայելում էինք, գալիս էինք, բայց քանի որ չունես մեքենա, ստիպված ես կամ տաքսուց օգտվել, մեզ մոտ էլ տրանսպորտը շատ, այսպես տրանսպորտի գիծ մեր փողոցում առհասարակ չկա, ոչ մի տրանսպորտ չի գալիս, չի գնում, ես պետք է ոտքով մոտավորապես մեկ կանգառ, մոտավորապես չէ, լավ էլ մի կանգառ պիտի գնաս, որ նստես տրանսպորտ, դրա համար էլ հեչ հարմար չէ այդ առումով, ու այդպես ես որոշեցինք այսօր տանը մնալ ու ձանձրանալ, վանը փորձեց իմ ձանձրույթը փարատի պատվերով, բայց ես կնախընտրեի գնալ դոմուս և մի քիչ այդ նկարները նայեի, մի քիչ, չգիտեմ, ջահեր, ինչ-որ հետաքրքիր բան էր, ես ինչ են ասում, ինչա մոլեմ, մոլագար, շապագոլիկ մոլագար, այսինքն սիրում ենք մոլերով պտտվել, ես էլ Վահանն էլ բարեբախտաբար, այսպես սիրելիներս, բայց ոչ մի տեղ դուրս չեկանք, մնացինք այսօր տանը, նախաձեռնեցի լվացք, այսպես հիմա տեսնեմ ինչ կանեմ, երևի թե կփակեմ այս տեսանյութը, կտեղադրեմ և տեսնեմ հետո ինչ կանեմ վաղվա համար, եթե դուրս եկա, կաշխատեմ ուղեղս միացրած պահեմ, որպիսի հեռախոսս չմոռանամ, որպիսի ձեզ համար նկարեմ, երևի այսքանը սիրելիներս, այստեղ կավարտեմ, որ ձեզ համար էլ շատ ձանձրալի չլինի, այս տեսանյութը փաստորեն նվիրված էր բորշին, այս անգամ էլ այսպես ստացվեց, հուսամ ձեզ դուր կգաս, հուսամ չեք ձանձրանա, դե ինչ, այստեղ ձեզ հրաժեշտ տամ, սիրելիներս, մաղթեմ ձեզ լավ օր աստվածային, գույներով շատ, միշտ ասում եմ, եթե նույնիսկ արև չկա, դուք ձեր հոգու խորքում, դուք ձեր մտքերում արև պատկերացրեք, մեր նախնիներն արևը տեսել են որպես աստված, իր զորությամբ, իր մեծ լույսով, ջերմացնելու, սիրելու, տաքացնելու իրոն ունակությամբ, այնպես որ մեր մեջ պատկերացնենք արև և թող այդ արև իր ջերմությամբ երբեք չպակասի մեր մեջից, ունենանք մեր մեջ գույններ, շատ գույններ, վառ գույններ, հա, մի կողմ դնենք այդ մուգ գույները, թեպետ ես միշտ մուգ եմ կրում, հա, դա ունի հիմնավոր պատճառը, մի քիչ բարեկեցիկ երևալու համար, բայց դուք ձեր մեջ կրեք վառ գույներ, նաև հագեք, կրեք իսկապես վառ գույներ, որովհետև մեզ այսօր պակասում են այդ գույները, սիրելիներս, և կրթվենք, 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 չմոռանանք, ով ենք մենք, մեր տեսակը, մեր պատկանելությունը, չտրվենք շատ լրատվականներին, չլսենք շատ սուտ ինֆորմացիա, դուք լսեք ձեր սրտի ձայնին, սիրելիներս, իսկ Աստված թող օգնական լինի մեզ, մեր ազգին, մեր զինվորներին, սահմաններին,
Արցախ աշխարհին, Զանգեզուրին, ողջ Հայաստանին, սիրելիներս, ես էլ ինչպես միշտ ձեզ ասում եմ, մնացեք Աստծով, ձեզ հետ էր Սեդան, սիրով։